Բնակարանների վարձակալության փոթորկված շուկան ու խելահեղ գները կիզակետին հասցրին գաղափարը, որ որոշ տմարտի վարձով տվողների ախորժակը զսպելու ժամանակն է։ Ինչ է պետք անել, իհարկե հարկեր, ոչ ուղղակիորեն։ Ֆինանսական հատվածի պատասխանատուները լուծումը այլ կերպ են տեսնում։ Եթե օրինակ աչափնյակում պապիկից ժառանգություն եք ստացել փոքրիկ խրուշովկա բնակարան կամ ավելի լավ բնակարան ունեք կենտրոնում եւ առավել եւս տարածք, որոնք տալիս եք վարձակալությամբ, ստացվում է եկամուտ եք ստանում, որի մասին պետությունն ու հարկային մարմինները անտեղյակ են։ Այս փոքրիկ բաց թողումը կառավարությունը մտադիր է շտկել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարգման համակարգը ներդրելով։ Ըստ իրավասունների եկամուտների հայտարարագիր պետք է ներկայացնեն բոլորը, նաև օրինակ բնակարանների վերանորոգմամբ, արխիվաճարկով, տնային պայմաններում վարձահարդարմամբ, մարդնահարդարմամբ, կառուցելով զբաղվող անհատները, կրկնուսույցները եւ նույնիսկ միայն թոշակով ապրողները։ Ֆիզիկական անձանց միջև արկա գործակների պարագայում կլինի ծառայությունների մատուցում կամ աշխատանքների կատարում, որը ենթադրում է եկամուտների ստացում, այդ եկամուտները հայտարարման ենթակա են լինելու։ Բայց նշված ծառայություններ մատուցողներին հարկային դաշտ վերելու քայլեր ձեռնարկվել են։ Նրանց հնարավորություն է տրվել գրանցվել որպես միկրոձեռնարկատեր եւ ըստ էության հարկեր չվճարել։ Դա թողնված է քո վրա, քո նախաձեռնության վրա։ Կամ պետությունը կգա կհայտնաբերի, որ դու այդ գործունեության զբաղվելը չես հայտարարել, քեզ կտուգանի, կամ եթե դուք որպես ԱԶ-ը գրանցված եք կամ ՍՊ-ը ունեք, եւ եթե չեք հայտարարել, տեղել է պատասխանություն ենթադրելու։ Ստացվում է հարկայինի տեսադաշտից դուրս են մնացել միայն վարձով տուն տարածք տվողները։ Ուզում եմ երկու ծառայությունների տեսակ եւս, ուստի հիմա էլ ջանում են նրանց հանել ջրի երես։ Պետական համակարգը տեղեկացված չի, օրինակ, այդ միկրոձեռնակատիրության սուբյեկտ համարվող տվյալ անձը արդյոք ունի գույք տված վարձակալությամբ եւ լրացուցիչ եկամուտ ստանում է թե ոչ։ Իդեպ եկամուտների հայտարարագրումը, եթե ընտրյալների համար պարտադիր է, հասարակ մահկանացուներից համար գործում է որպես բարի կամքի դրսևորում։ Նոր կարգավորումով այն կդառնա պարտադիր բոլորի համար։ Պետական եկամուտների կոմիտեն իր մոտ արկա տեղեկատվության հիման վրա ձևավորի հաշվարկի ձև, ներկայացնի ֆիզիկական անձանց հաստատման, ինչպես կասեր կլասիկը, ոչ մի ձուկ եւ ոչ մի մուկ չպլստան։ Պետությանը հարկա պետք, վերջ, ուրիշ բան չկա այստեղ։ Հայաստանը բացառիկ երկրներից է, որտեղ միանգամայն ապահովված մարդը կարող է նպաստառու լինել, իսկ բարձրաստիճան պաշտոնյան կոպեկներով ապրող։ Նման անոմալիաները նաև պարզելու համար պետությունը ձգտում է ամբողջական տեղեկատվություն ունենալ, ով ինչքան է ստանում, ինչքան ծախսում։ Կարող է լինել անձ 5 բնակարան ունենա վարձակալությամբ տրամադրված, պետությունը տեղեկատվություն չունենա, եւ ընդունի այդ քաղաքացին որպես նվազագույն աշխատավարձ չափով եկամուտ չստացող անձ և պետական բյուջեից տրամադրի աջակցություն։ Քանի դեռ պետությունը այս դետալացված ինֆորմացիա չունի անհատների եւ ընտանիքների եկամուտների եւ ծախսերի բաշխման, չի կարողանում իրականացնել ամենաարդյունավետ որոշումները։ Հարկերի ավելացումը սովորաբար, երբ որ երկիրը աղքատա, դա միջից նշանակում է կաշի քերթել։ Համընդհանուր հայտարարագրման համակարգի կայացման գլխավոր հարցը մեկն է. ով եւ ինչպես է ստուգելու յուրաքանչյուր քաղաքացու ներկայացրած տեղեկատվության հավաստիությունը։ Եթե դա չի ստուգվելու, ուղղակի ներկայացնում են կամ սելեկտիվ է ստուգվելու, կնայեն կտեսնեն, այսինչ Էսինչյանը ընդդիմադիր կուսակցության անդամ է, եկեք ստուգենք սրանց հայտարարագիրը, Էսինչյանը մեր կուսակցությունից չստուգեն։ Եթե դա արվելու է սելեկտիվ ձևով, մենք հեռու չենք գնա։ Ֆիննախում լիահույս են, որ մարդիկ ինքնակամ կներկայացնեն հայտարարագրեր, եթե որոշակի խրախուսական մեխանիզմներ ներդնեն։ Դրանք նաև վերահսկողական լծակներ կարող են դառնալ եկամուտները թաքցնողներին հայտնաբերելու համար։ Եթե նույնիսկ հարկային դրույքաչափը բարձանա, բայց թույլ տան, որ օրինակ երեխայի դպրոցի վարձը դուրս գա, հիպոթեկի վարձը դուրս գա, կարող է պարզվի, որ էֆեկտիվ տոկոսադրույքը, որը համախառն եկամուտից վճարվելու, ավելի ցածր լինելու։ Քննարկվում է առողջապահական ծախսեր հաշվի առնելու հարցը, երեխայի ուսման վարձին ուղղվող ծախս այդ համակարգի շրջանակներում որպես նվազեցվող ծախս դիտարկելու հարցը։ Օրինակ խրախուսել, որպեսզի այն մարդիկ, ովքեր վարձակալությամբ են վերցնում տունը, հայտարարեն իրենց ծախսերը, եւ այդ ծախսերի որոշ մասերը իրենց հարկերից դուրս կգա, այս դեպքում եթե վարձակալություն տրամադրողը չհայտարարի, ավտոմատ անհամապատասխան պատասխանատվություն կհայտնվի։ Եթե հարկողները հույս ունեն, որ դրանից վարձակալության նաև այլ ծառայությունների գները ավելի չեն բարձրանա, թողնենք նրանց այդ լուսավոր մտայնության մեջ։ Հիմա հասկանանք, կարող ենք վստահ ասել, որ բոլորիս ամեն լումայի մասին տեղեկատվությունը ստանալով պետությունը կկայացնի ամենաարդյունավետ որոշումները։ Աուդիտորների պալատի նախագահը ծախսային մի քանի տող է դուրս հանել 2020-ի պետբյուջեից։ Ահա վասիկ, հարկատուն
պայմաններից հաշվին նախանշված առաջնահերթություններ։ Հակակոռուպցիոն շենքի կոմիտեի շենքային պայմանների ապահովում 1 միլիարդ։ Հակակոռուպցիոն դատարանի շենքային պայմանները, այսինքն շենք պիտի կառուցեն 500 միլիոն դրամ։ Քրեակատարողական հիմնարկների օպտիմալացում շենքային պայմանների բարելավում 1.7 միլիարդ։ Նաիրի Սարգսյանի հաշվարկով թվարկվածը մոտ 58 միլիարդ դրամ ծախս է, որով կարելի է օրինակ 290,000 քառակուսի մետր արտադրական տարածք կառուցել, որտեղ հնարավոր կլիներ նաև տեղակայել դրսից բերվող արտադրություններ։ Ներդրումներ չեն գալիս, ուրեմն եկեք հարկերը բարձրացնել։ Քաղաքացու յուրաքանչյուր լումայի շարժը վերահսկել ձգտող պետությունը արդյոք նույն հետևողականությամբ բաց թափանցիկ ու հաշվետու է կատարած ծախսերի հարցում։ Այդ ֆունկցիաները դրված էր օրինակ ներքին աուդիտի ծառայությունների վրա, պարբերական հսկողություն է իրականացնում տվյալ գերատեսչության կամ համայնքապետարանի կատարած ծախսերի օգտավետության, արդյունավետության և տնտեսողության վերաբերյալ։ Այս գործիքը վերացրեցին, որպեսզի ձեր ասած հարցի պատասխանները ոչ մեկ չկարողանա ստանալ։ Մասնագետների գնահատմամբ առերևույթ գուցե բյուջեի հիմնադրամների ծախսերն ու հատկացումները միանգամայն թափանցիկ են, բայց դրանք միայն գեղեցիկ փաթեթավորումների են նման, ինչը իրականում ներսում թաքնված հայտնի է միայն ծախսողներին։ Այո, ձևական առումով կա այդ հաշվետվողականությունը, ինչքան էլ որ մենք ասենք թափանցիկ է ծախսերը եւ այլն չկա նման բան։ Հայաստանի բնակիչները որպես գլխավոր շահառուներ բնականաբար այդ ինֆորմացիայից զրկված են։ Նույնիսկ հաշվեքնիչ պալատն էլ նայի աուդիտ արվի, բայց այդպես էլ չբացահայտվի չարաշահումները, որոնք հիմնականում կապված են որակի հետ։ Որպիսի Հայաստանի Հանրապետության քաղաքացին լինի պարտաճանաչ հարկատու, պետք է համապատասխան ակնկալիքները նրանց լինեն արդարացված։ Օրինակ, հետաքրքիր փորձ կա Բրիտանիայում, յուրաքանչյուր հարկատուի տարեկան հաշվետվություն են ուղարկում, թե հարկերի հարկատու դու վճարել ես 1000 ֆունտ հարկ, դրանից 300 ֆունտը գնացել է պաշտպանությանը, 200-ը գնացել է առողջապահությանը, այսքան գնացել է կրթությանը, գիտեմ, յուրաքանչյուր մարդ գիտի, թե իր գրպանից պետության որ ծախսերից ինչքան է ֆինանսավորել։ Ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրի շուրջ աշխատանքներն առաջիկայում Ֆիննախը կավարտի, իսկ միջ խրախուսական ու վերահսկողական մեխանիզմները կհստակեցվեն հայտարարագրման բովով անցած բոլոր ժամանակների բարձրաստիճանները կարող են մաստեր կլասներ անցկացնել, ինչպես թաքցնել եկամուտները, նվիրատվություններն ու գույքերը։ Նելի Հարությունյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։